ամենից համեղ ճաշատեսակը, որն էլ պետք է ճաշակեմ հենց արցախյան գինով։ Այս ուտեստի հիմնական բաղադրիչը խոզի ճարպն է, որն էլ նախորոք բովում ենք և պատրաստում ենք այսպիսի համեղ խորխոզիկներ։ Առաջիկայում նաև կլինի խորխոզիկ պատրաստելու տեսանյութը, իսկ մինչ այդ պարզապես կվայելենք արդեն իսկ պատրաստի խորխոզիկով ճաշատեսակը, որն էլ մեր արցախցիները այն անվանում են կտորեջ։ Այս անգամ պատրաստողի դերում ոչ թե ես էի, այլ իմ շատ լավ բարեկամ ընկեր Մանոնա Օհանջանյանը, ում տանը հյուրընկալվելով վայելեցի ես համեղ ճաշատեսակը։ Ամենապարզ բաղադրիչներով, առանց սոխով և խորխոզիկով այս համեղությունը պետք է վայելեի նոշարապ կոչվող թանձրուկով։ Եթե ձեռքի տակ էլ չկա նման թանձրուկ, կարող ենք այն վայելել նաև նռով։ Դե ինչպես ասում են, յուրաքանչյուր ուտեստ պահանջում է ճիշտ մոտեցում և ճաշակում, որից էլ կրկնապատկվում է համ նոախորժակով համ տեսումը։ Իսկապես որ շատ անմահական էր թե խորխոզիկը և թե նոշարապով համ տեսումը։ Իսկ դուք, սիրելի արցախցիներ, ոչ միայն զարմացնում և հիացնում եք ինձ ձեր ուժեղ կամքով և տոխունությամբ, այլ նաև ձեր համեղ և չկրկնվող խոհանոցով։